Եթե իրենց համար Հայաստանի եւ Արցախի ապագան կեղծ օրակարգ է, ապա այն ինչ ես իրենց մասին կուզենայի ասել, parlamenti շենքում ասել չի կարելի։ Պարոն Ավիճայան, ձեր հետագա գործողությունները որոնք են լինելու, նաեւ Ֆրանսիայի հրապարակում։ Գիտեք, վերջին 30 օրերի ընթացքում սովորություն է դարձել մեր հետագա գործողությունները պայմանավորեցնել եւ որոշել հրապարակում, Ֆրանսիայի հրապարակում, որտեղ եւ մենք հիմա ուղևորվում ենք։ Հիմա գնում եք Ավիճանյանը, արդեն 3-րդ նիստն է, որ Արցախի եւ Հայաստանի պետական սահմանների մասով դրավում եք հատուկ նիստ եւ 3-րդ անգամ չի մասնակցում քաղ պայմանագիր կուսակցությունը։ Եվ նաեւ այսպիսի տեսակետ է հնչում, եթե գիտեիք ի վերջո նրանք հայտարարել էին, որ չէին մասնակցելու, այդ դեպքում ինչու ֆորմալ հավաքվեցիք եւ նորից դուրս եք գալիս խորհրդի։ Նախ այս ընթացակարգը հետ դարձի հնարավորություն չունի, մենք արդեն իսկ նախաձեռնել էինք արտահերթ նիստը, 1, 2-րդ կար որոշակի հույս, որ ԿՊ բազմամարդ ֆրակցիայում կգտնվեն մարդիկ, որոնք իրենց կարծիքը Հայաստանի եւ Արցախի ապագայի վերաբերյալ ամեն դեպքում խիզախություն կունենան հնչեցնելու, չվախենալով SMS-ներից եւ հետագա ինչ որ կոմպրոմատներից, որոնք առկա է։ Իսկ ինչ վերաբերվում է 3-րդ նիստը չգումարելուն, դա էս հո սնդիկի մասին օրենք չի։ Էս լրագրողների աշխատանքը սահմանափակելու ապօրինաբար հակաժողովրդական կերպով նման օրինագից չի։ Ինչ որ պոպուլիստական, բայց բովանդակություն չպարունակող օրինագից չի, որ այդ օրակարգով հավաքվի։ Իրանց օրակարգը ամբողջությամբ այլ է։ Պարոն Ամիջանյան, ընդդիմությունը գնում է նախարարության շենքերի մոտ, որպեսզի հանդիպի նախարարների հետ եւ հարցի արդյոք բացառում են, որ Արցախը կլինի Ադրբեջանի կատուն, թե ոչ։ Մեկ շաբաթից ավել է Հայաստանում որքան նախարար կա, 334 սենյակում գալիս է, ծախսած փողել է զեկուցելու, ինչու ընդդիմությունը չի գալիս եւ այդ հարցը ուղղում իրենց։ Վստահ եղեք, որ նաեւ այդ գործիքակազմը կօգտագործվի, իսկ այս պարագայում ես կարծում եմ, որ նախարարները իրենք պիտի շահագրգռված լինեն ռոպե առաջ զատվել այն խունտայից, որ Արցախի եւ Հայաստանի ապագան կասկածի տակ է դնում, գտնել մեզ եւ հայտնել, որ իրենց համաձայնությունն են հայտարարում այդ հայտարարությանը։ Մեր գտնելու վայրը շատ պարզ է՝ Հայաստանի Հանրապետություն, Ֆրանսիայի հրապարակ, հայ ժողովրդի կողքին։ Այլ հարցեր։ Ինչու դուք էլ հստակ չեք հայտարարում, թե ձեր դիրքորոշումը որն է։ Տարբերակ բան չէ, Արցախը միավորվում է Հայաստանին, Արցախը անկախանում է, ձեր դիրքորոշումը որն է, մի առանց բացառել, որ հաստատականության պես։ Շատ հետաքրքիր հարց է, դիրքորոշումը հետևյալն է. Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի դա առաջնային ինձ երբևէ դրանում չեն մեղադրել, նախ, երկրորդ ցույց կտակ, առաջին, ցանկացած քիչ թե շատ միջազգային հարաբերությունների ստերյակ մարդ կհասկանա, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, եզրույթը այն կարմիր գիծն է, որը անհրաժեշտ է հայկական բանակցային կողմին, եթե այդպիսին գոյություն ունենար, իրականացնելու հայանպաստ, հայկական օրակարգով եւ ամենակարևորը Արցախի ապագան երաշխավորող լուծում։ Այն հարցադրումները, որ դուք հիմա եք տալիս, առկա են Մադրիդյան սկզբունքներում, առկա են միակ աշխատանքային փաստաթուղթ Կազանյան փաստաթղթում, եւ իմանալով, թե ես որ քաղաքական թիմի ներկայացուցիչն եմ, վստահ եմ, որ ին պատասխանները գիտեք։ Այլ հարցեր դիվանման մասին է, պարոն Մամիջանը, որտեղ հստակ չի, թե ինքնորոշում ինչ է նշանակում։ Ցավում եմ որ դուք ձեր միջազգային հարաբերությունների մասին պատկերացումները վերցնում եք Նիկոլ Փաշինյանի արձազրույցներից։ Հաջորդ անգամ, հարգելի սիվիկեր, երբ որ ես պատասխան տամ, ձեր ռեպլիկը դրա մասին չտաք։ Բարի, ես ավարտեցի խոսակցությունը։ Իրենք ասում են, որ եթե ասենք հիմա Արցախ Ադրբեջանի կազմում չի լինելու, դա անգամ նախարարները միաբերան ասում են, որ դա կխանգարի բանակցային պրոցեսին, եւ ըստ էության իշխանությունն էլ ասում է, որ կարմիր գծեր քաշելով գնալ բանակցություններին, դա նշանակում է այսպես փակել եւ այլն։ Ձեր դիրքորոշումը։ Դա շատ տարածված մանիպուլյացիա է, որը ես հիմա կարողանամ հնարավորություն կունենամ ցրելու։ Այդ նախադասությունը հնչեցնելը հայկական կողմին երբեք չի խանգարել վարել հայանպաստ բանակցություններ, ստանալ, ինչպես ես արդեն նշեցի, Կազանյան փաստաթուղթ, հասնել նրան, որ Ալիևը հայտնի, որ փակ դռների ետևում իրենից պահանջում են ճանաչել Արցախի անկախությունը, նորից էս ամեն ինչը չթվարկեմ։ Իսկ ինչ վերաբերվում է, որ կարմիր գծեր չտանենք բանակցությունների գնալ, ես մի փոքր բացեմ այս միտքը ժողովրդի համար։ Այսինքն իրենք չեն ուզում ասել,
vor mianășanac, cen banac celu, Artsakha Azerbaijani cazmum gătnevele. Այլապես ի՞նչ տրամաբանություն կա այդ, ի՞նչ է նշանակում բանակցությունները կխաթարի։ Իհարկե պետք է խաթարել այն բանակցությունները, որոնց արդյունքում Արցախը պիտի հայտնվի Ադրբեջանի կազմում։ Պարզ չէ՞ դա պետք է խաթարել։ Այնպես որ այդ տրամաբանությունը, որը միջազգային հարաբերությունների հետ որևէ աղերս չունի, ընդհանրապես մի վահան է, այն վահաններից, որոնցով ոստիկանական իրենք պաշտպանվում են ժողովրդից, որով իրենք փորձում են մոլորեցնել ժողովրդին։ Նորից եմ ասում, բնականաբար այն բանակցությունը, որը տանում է նրան, որպեսզի Արցախը հայտնվի Ադրբեջանի կազմում, բա պիտի խաթարվի, բա ի՞նչ պիտի արվի։ Մի փոքր ծավալուն պատասխան է ենթադրում ձեր հարցը, ես փորձեմ մեկ նախադասությամբ պատասխանել, այն ինչի մասին մենք բազմիցս ասել ենք։ 44-օրյա պատերազմի ընթացքում Արցախի ճանաչումը առաջին օրակարգային հարց էր, որը հստակ մեսիջ կուղարկեր աշխարհին։ Ինչպես ապրիլյան պատերազմի ժամանակ հայտարարել էր այն ժամանակվա հիմնական բանակցող Սերժ Սարգսյանը, եթե պատերազմը տևեր 7 օր, ապա ինքը բարձրացնելու էր Արցախի ճանաչման հարցը։ Ինքը դա հայտարարել է, եթե չեմ սխալվում, ԵԱՀԿ անդամ երկրների դեսպանների հետ հանդիպմանը, եթե չեմ սխալվում։ Այս պահի դրությամբ Արցախի ճանաչման գործընթացը անհրաժեշտ կլինի այն տրամաբանության մեջ, եթե դա ունենա, այսպես ասած, ցկնային ռեակցիա, որը առաջացնի այլ շղթայական շնորհակալություն ռեակցիա, որը կառաջացնի նաև այլ միջազգային դերակատարների կողմից Արցախի ճանաչումը, բայց մենք ինչի մասին կարող ենք խոսել, եթե հայկական կողմը չի կարողանում հասնել նրան, որ արդեն երևի մոտ 1 տարի է նույնիսկ ազգերի ինքնորոշման մասին հիմնական դերակատարները չեն խոսում, իսկ դա հայկական դիվանագիտության տապալումն է։ Այստեղ ոստի մոտավորապես դուք արդեն փողոցային պայքար եք մղում իշխանության դեմ, ի՞նչ արդյունք եք դուք գրանցել հիմա ըստ ձեզ։ Իմ համար փողոցային պայքարը հայ ժողովրդի ընդվզումը կարող է ունենալ միայն մեկ ելք, միայն մեկ հաղթանակ, այն է Նիկոլ Փաշինյանի որպես հակահայկական եւ հակապետական գործիչ հրաժարականը։ Ես ներողություն եմ խնդրում, դրա մասին կարող ենք առանձին եւ երկար խոսել, բայց ես չեմ ուզենա, որ մեր հայրենակիցները այն փաստը, որ որոշ երեսփոխաններ ԿՊԵ-ական եւ գործադիի որոշ ներկայացուցիչներ փորձում են վախից, բարիզգուն իմաստով վախից, ռետորիկայի փոփոխությունը, մեղմումը ներկայացնել որպես ընդդիմության պայքարի հաղթանակ, ես չեմ ցանկանա, բացեմ փակագծերը։ Այն տխրահարճակ նիստի ժամանակ Նիկոլ Փաշինյանը ու իր երեսփոխաններից որոշները հստակ արտահայտեցին, թե ինչ նպատակ ունեն, կասկածի տակ դրեցին այն գաղափարը, որը ամրագրված է մերանց առնկախության հարճակագրում, որ Արցախը երբեք չի լինելու Ադրբեջանի կազմում, որից հետո տեսնելով ժողովրդի ընդվզումը, տեսնելով թե ինչ ծավալների է հասնում համաժողովրդական շարժումը, իրենք փորձեցին մեղմել իրենց ռետորաբանությունը, ներմուծելով միջազգային հարաբերություններում առկա որոշակի եզրույթներ, հա, իրավունքից բխեցնենք ինքնորոշում եւ այլն եւ այլն եւ այլն։ Ես ներողություն եմ խնդրում։ Այդ Դանիել Յոաննիսյանին հարցրեք, կասի։ Մենք խնդրում ենք, որ այդ հարցին դուք պատասխանեք։ Դատարկ բրալերով ինչքան պիտի փակ պահեք։ Դուք չնկատեցիք, որ չեմ պատասխանում հարցին։ Արձանագրում ենք, որ չեք պատասխանում։ Ինչ ուզում եք արձանագրեք։ Տրամաբանությունը հետեւյալն է։ Ուղղակի պատասխան չունեք։ Դուք ազգային ժողովի պատվավոր եք։ Ոչ, երբ որ դառնաք, դուք էստեղ կխոսեք։ Անդրադառնալով միտքս կտրվեց։ Անդրադառնալով դրան, ես չեմ ուզում որպես մեր պայքարի հաղթանակ արձանագրել դա, որովհետև դա մեր նպատակը չի։ Մեր նպատակն է դրա փաստացի արձանագրումը, որի շանսը իրենք ունեին այսօր, որը չարեցին։ Ինչ վերաբերվում է ձեր հարցին, երբևէ բացառությամբ 1-2 դեպքի եղանակային պայմաններից ելնել նմանատիպ ակցիաները, նմանատիպ, այսինքն անհնազանդությունը համապատասխան անհնազանդության հետ, երթը երթի հետ, ցույցը ցույցի, բացառությամբ մի քանի դեպքի անդադար նկատվում է մարդականակի աճ, իսկ նկարել վրանները գաղտագողի եւ ներկայացնել, որ դրանք չկա, ես դեզ հրավիրում եմ մեր վրաններ ցանկացած պահի այնտեղ միշտ հոց բազմություն։ Ամիկանյան, չէ՞ կարծում, որ շարժումը փակուղի է մտել եւ առաջկայում ինչ գործողություններ են։ Նախ չեմ համարում, որ երբևէ մենք ունենանք այնպիսի արձանագրում, որ Հայաստանի Հանրապետությունում հայ մնալու, Արցախը հայկական պահելու և հետագայում նաև Հայաստանի Հանրապետության գոյության շարժումը կարող է խաթարվել կամ նվազում արձանագրել։ Ես չեմ ուզում երբևէ հավատալ, որ մենք նմանօրինակ արձանագրում երբևէ կանենք։ Եթե նմանօրինակ արձանագրում անենք, ապա որոշ ձեր գործընկերներ դրանից կուրախանան, ինչպես ես հասկանում եմ իրենց հարցերից։ Ներողություն եմ խնդրում։
Իհարկե, նեղություն եմ փնտրում։ Ինչ վերաբերվում է, ինչ վերաբերվում է շարժման հետագա անելիքներին, ապա դրանք, եթե ես մի քիչ ուշանամ, առանց ինձ կհնչեցվեմ Ֆրանսիայի հրապարակից, և այսպես ձևակերպեմ։ Ես համարում եմ, որ յուրաքանչյուր հայ պիտի խիստ կարևորի այն փաստը, որ աշխարհը տեսնի, որ մենք գլուխներս կախ չենք համակերպվել այն ամենի հետ, ինչ փորձում են մեր վզից փաթաթեն օտար երկրա շահերը սպասարկող անձ։ Պարոն Ամիջանյան, Ղարաբաղյան շարժումից հետո սա ամենամարդաշատ շարժումն էր, Ղարաբաղյան շարժում երկուս է ծավալների համատեքստում եմ արդեն։ Դուք եւս էս տեսակետ եք պաշտպանում եք, որ սա Ղարաբաղյան երկու շարժում է, այնքան մարդա փողոցներ, ինչքան որ եղել է։ Գիտեք, ես սովոր եմ քաղաքական գործընթացները գնահատել ըստ կարևորության։ Ըստ կարևորության այս շարժումը, հաշվի առնելով այն փաստը, որ դրանից է կախված Հայաստանի եւ Արցախի ապագան, կարող է համեմատելի լինել Ղարաբաղյան շարժման հետ, իսկ համեմատել հայ ժողովրդի համար նվիրական մի քանի իրադարձություններ, ես ճիշտն ասած ծավալային դրամաբանությամբ չէի ցանկանա։ Ես Վահեի հարցին չեմ պատասխանել, բայց մի հարց երեք եղել է կառավարության շենքում, մենք լրագրողներով նկատել ենք, թե ինչպես է անմիջապես փորձել մտնել կառավարության շենք, եւ գաղտագողը նրան դիմավորեց Փաշինյանը եւ բարձրացրեց վերև։ Սրա մասին մամուլի հաղորդագրություն չկա, խոսանքը չհերքեց։ Ամեն դեպքում նկատենք, որ սա Ստեփանակերտում կազմակերպված Նիկոլ Դավաճան բազմահազարնոց հավաքից հետո հրավիրած հանդիպում էր։ Ինչ եք կարծում, այս հանդիպումը ինչ կարող է փոխել լավ կամ վատ իմաստով, մանավանդ եթե հաշվի առնենք Արայք Հարությունյանը վերջին շրջանում ըստ մամուլի լարված հարաբերություններն ու Փաշինյանի։ Նախ ես այդ հանդիպումից նույնպես տեղեկացել եմ մամուլից, դա առաջինը, եւ երկրորդ, ես կասկածի տակ չեմ դրում, չէ, կասկածի տակ չեմ դրում, նկատի ունեմ, որ դրա պաշտոնական այո նույնիսկ մեզ չի հաստվել, եւ երկրորդ, Փաշինյանը հիմա հայ ժողովրդում թի շրջանում ունի այն վերաբերմունքը, որ ինքը ստիպված է իր պաշտոնական հյուրերին, լինի դա Լիտվայի նախագահ, լինի դա Չեռնոգորիայի նախագահ, Արցախի Հանրապետության ընտրված նախագահ, ընդունել հետևի դռնից, թե ինչ է քննարկվել այդ հանդիպմանը, ինչ նպատակով են հրավիրել այդ հանդիպմանը եւ ինչ շեշտադրումներ են արվել, անկեղծ ասեմ, որից հայտնի չէ։ Մոսկովյան հանդիպումներից հետո այդ հանդիպումը չի կայացել, նկատենք սա Բրյուսելյան այցից հետո։ Նկատենք նաեւ այն փաստը, որ այն առաջնորդը որ ասում էր, որ բոլոր հարցերը, այդ թվում նաև Արցախյան հիմնախնդրի լուծումը, ինքը քննարկելու է եւ որոշելու է հրապարակում, նույնիսկ պատշաճ չի համարում, արդեն որերորդ անգամ է կարևորագույն բանակցություններից հետո հանդիպումներ ունենալ Արցախի ղեկավարության հետ, ինչը նախկինում նոնսենս էր, կարող եք անել ցանկացած հանդիպում կարևորագույն 8-18 թվականների եւ դրան նախորդող շրջանում ցանկացած կարևոր հանդիպմանը հաջորդել է կամ Հայաստանի Հանրապետության նախագահի այցը Արցախ կամ Արցախի ղեկավարների այցը։ Պարոն Ամիջանյան, հնարավոր է նույն օրական Նարեկը եւ Վահեն չեն տվել հարցը։ Պարոն Ամիջանյան, տեսեք, կարծում եմ, որ արդեն ասում են Ֆրանսիայի հարաբերական։ Պարոն Ամիջանյան, դուք խոսում եք դրանից, որ պետք է կանխել, որ Նիկոլ Փաշինյանը հանկարծ չդիմա Բրյուսել կամ չգիտեմ Մադագասկար եւ կստորագրի հակահայկական, հակաարցախյան որևէ փաստաթուղթ։ Դուք նկատել եք ընդդիմությունը, այսինքն շարժումը դրա դեմ է, բացի Փաշինյանի հրաժարականից նաեւ կանխել դա։ Եթե Փաշինյանը հետնում է, ճանապարհը իր համար բացում են, գնում նստում է օթանավ, թռնում է Բրյուսել եւ ստորագրում է այդ ենթադրյալ չարաբաստիկ փաստաթուղթը, եւ դուք չեք կարողանում կանխել նրա թռիչքը զվարթող օթանավակայանից, որն է լինելու այս ամեն ինչի արդյունքը ձեր ջանքերի թափած, եւ որն է լինելու դրա հետագա քայլը։ Շնորհակալ եմ հարցի համար, պարոնական, որտեղ ինքին հնարավորություն տվեց մեկ այլ հարցի պատասխանատան։ Իշխանական ֆեյքերը եւ կենթանի ֆեյքերը փորձում են տարածել տեղեկատվություն, թե այս շարժումը պաշտոնների համար է։ Սիրելի մեր համակարգացներ, այն փաստը, որ այս շարժումը մեկնարկում է այն ժամանակ, երբ մեկնարկել է, եւ մենք փորձում ենք կանխել այն գործընթացները, որոնք իրականացվում են, կարծում եմ շատ պարզ դրամաբանական շղթայով կարելի է հասկանալ, որ մեր իրական նպատակը այն է, որը մենք հայտարարում ենք։ Սա ձեր հարցի հետ կապ չուներ, ընդհանրապես լավ, որպես արձանագրում եմ օգտագործում։ Պրակտիկ տեսանկյունից, պատմական, իմանալով նաև ձեր քաղաքական հայացքները, վստահ եմ, որ դուք չեք ուզենա, որ ես հիմա արտահայտեմ այն բոլոր գործիքակազմը, որը մենք կիրառելու ենք հայրենավաճառությունը կանխելու համար։ Մենք իրար հետ կանգնած ենք եղել
մեկ տարուց ավել առաջ փորձելով օդանավակայանում կանխել Նիկոլ Փաշինյանի այցը Մոսկվա, վստահ եմ, որ դեռ շատ են լինելու առիթներ, որ ես, դուք եւ մեր համակարգախացիներ ցանկացած օրենքով սահմանված չարքելված միջոցներով կանխենք հայերենա դավաճանությունը։ Ներողություն եմ խնդրում, մարամասներ չեմ բացում։ Երբ որ Բրյուսել, պարոն Ամիջանի, երբ որ մի քանի օր առաջ Բրյուսել Շառլ Միշելի հետ հանդիպան եւ Ադրբեջանի նախագահի Ալիևի, դուք դա չկանխեցիք, օրինակ գուցե դա պլանի մեկ մասն է։ Խնդրում եմ, գործընկերներ, ես ասածը չմեկնաբանեմ, այդտեղ որևէ ստորագրում նախատեսված չէ։ Ստորագրում հրապարակես նախապատրաստում, դրա ստորագրում։ Նորից եմ ասում, խնդրում եմ, իմ բոլոր ընկերների, գործընկերների անելիքները հիմա չբացահայտենք, որ չկարողանան կանխել։ Վստահ եմ, որ լինել է։ Լսում եմ, նայեք։ Մայիսի սկզբին հայտարարվեց, որ Նիկոլ Փաշինյանին մնացել է մի քանի օր, հիմա անցել է մեկ ամիս, այդ մի քանի օր ապրվելա։ Անկերակոսյան, անկեղծ ասեմ, ինձ համար բացարձակ տարբերություն չկա, թե ինչքան ժամանակ կպահանջվի պայքարելու մեր հայրենիքի ապագայի համար։ Դրանից հոգնել կամ ասել, գիտեք ինչ, առաջին փորձը կիսած ստացվեց, լավ չստացվեց, ժամով կամ աշխատանքային ժամերին հայրենիքի համար պայքարել եւ հայրենասիրություն զգալ, ես դա չեմ գիտակցում։ Պիտի պայքարենք այնքան, մինչեւ որ հասնենք հաջողության։ Իշխանությունը պարզապես ամեն անգամ դա նշում է, որ նայեք, առաջին փուլ չստացվեց, երկրորդ փուլը լի ոչինչ չի ստացվում, ասում են, այսքան ժամանակ, այսքան ժամանակում չի ստացվում։ Ի վերջո որքան հետ ժողովրդին էլ հետաքրիր, որքան ժամանակում դուք կկարողանաք հասնել ձեր նպատակներին։ Այնքան, որքան պահանջվի։ Իսկ այդ ընդհանուր իշխանությունը իր ծավ գործը անել վաղուց արդեն չի կարող, որովհետև ներողություն եմ խնդրում, որովհետև ամբողջ աշխարհը, եւ ես սա ասում եմ ոչ միայն հիմնված լինելով սեփական վերլուծության, այլ նաեւ որոշակի ազդակների վրա, ամբողջ աշխարհը արդեն իսկ գիտակցել է, որ բանակցել եւ որոշման գալ Նիկոլ Վովայի Փաշինյանի հետ Արցախի ապագայի հարցում անիմաստ է։ Շնորհակալություն, խնդրում եմ վերադառնալ Ֆրանսիայի հրապարակ։